Լիտվայում Եվրոպացի փորձագետների հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ վերջին ընտրությամբ ժողովուրդն իրենց տվել է խաղաղ դարաշրջան բացելու մանդատ։ Ու թեև ամեն օր տեղի են ունենում խաղաղության հնարավորությունը կասկածի տակ դնող իրադարձություններ, իրենք գնալու են այդ ճանապարով։ Ինչքանով է ժողովրդավարությունը ի վիճակի ապահովել անվտանգությունը և անվտանգ խաղաղ զարգացումը։ Բայց պիտի ընդգծեմ, որ մենք հստակ, մեր դիրքորոշումը հստակ է, որ ի հեճուկս բոլոր այն հանգամանքների, որոնք կասկածի տակ են դնում խաղաղության օրակարգի մրցունակությունը, մենք հետևականորեն պիտի առաջ շարժվենք այդ ճանապարհով։ Այդ ճանապարհին Փաշինյանի խոսքով պետք է որդեգրել փոքր քայլերի քաղաքականություն։ Մյուս կողմից իրենց պետք են արդյունքներ, ու այս առումով շատ կարևոր է բանակցային գործընթացի վերականգնումը ու սահմանազատումը։ Փաշինյանը հիշեցրել է, որ Ադրբեջանը մտել է Հայաստանի տարածք ու կրկնել է իր առաջարկը։ Եվ Ադրբեջանի, եւ Հայաստանի զինված ուժերը խորհրդային ժամանակների սահմանագծից պետք է հայելային հեռավորության վրա լինեն, եւ տվյալ տարածքում օրինակ տարբերակներից մեկը միջազգային դիտորդների տեղակայումն է, որից հետո կամ որի համատեքստում կամ ընդհանրապես նաեւ զուգահեռ դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթաց սկսելը։ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ տրանսպորտային բոլոր ուղիների բացման մասին նոյեմբերյան պայմանավորվածությունը որոշ ուղիների բացում ներկայացնելը օգտակար չէ։ Վերջին շրջանում նաև որոշակի հերակա հաղորդակցություն կա Հայաստանի և Թուրքիայի կառավարությունների միջև։ Մենք իհարկե որոշ նյուանսներ, եթե չանդրադառնանք, երկուստեք պատրաստակամություն ենք հայտնում խոսակցություն սկսելու հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Փաշինյանը հույս է հայտնել, որ գերիների հարցը կլուծվի ու կրկնել է ականապատ դաշտերի քարտեզները Ադրբեջանին փոխանցելու պատրաստակամությունը։ Իսկապես կա հնարավորություն մեր տարածաշրջանում խաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգը հետապնդելու և կոնկրետ արդյունքների հասնելու։ Իհարկե այս համատեքստում շատ կարևոր է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը այն սկզբունքների և տարերի հիման վրա, որոնց շրջանակներում երկար տարիներ տեղի են ունեցել բանակցություններ և որոնք սեղանի վրա են դրվել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Պաշտոնական այցի վերջում Նիկոլ Փաշինյանը մեկնել է Լիտվայի Կաունաս քաղաք, որտեղ ներկա է եղել Հայաստանի անկախության 30-ամյակի նվիրված համերգին։ Դավիթ Սարգսյան, ժողովրդական։